Այս ինչ քան շատ երեխական են դին, բայց Ձերոն Բարև ձեզ, ինձ լավ, ինձ էլ Շատ լավ, որ ձեզ տեսնում եք, ավելի եք լավ ապրում Հիմա գյուղի ամենակարևոր հարցը որն է։ Տանիքները Գյուղի ամենակարևոր հարցը տանիքները դե նոր ջրագիծ։ Քանի տան տանիք 21 շոգ։ Ամենակարևորը ջրագիծներ, որը անում ենք։ Հա, ջրագիծ դա խմելու, նա թե որը խմելու նա։ 195 միլիոն։ Բա ռոկման պետք չի։ Ռոկման կա։ Ռոկման ջեր հատկացրված գումարի շնորհիվ անվճար տրանսպորտ են հատկացնում, հատկացրել ես այս 2 տարուց ավելին է մեր բոլոր ճյուղերի համար։ Ու ամենակարևոր հարցը ես կխնդրեմ այո, հա, 2 հատ ուազարան։ Դե ճյուղամիջյան ճանապարհն է, ասֆալտներն, ամեն ինչ նա էլ այդտեղ ձեր հայատողի ճանապարհն է։ Ամենակարևոր հարցն էլ ասա։ Ամենակարևոր հարցը շատ ուրախ ենք, շատ շնորհակալ եք ցավոք տալու, այն ճակատից դուք որ կարողանաս ցեկուց այդ հարցերը լուծես։ Մենք ար նամակ ես, ես ես դնել եմ ցե։ Ես 25 տան տանիքի մասը։ Ահա, լիքի շան։ Նպատակ ունենք ցեկից ոչ մեկը չի հեռանալու։ Չէ, չէ։ Իմանացած ցեկերի նման չեն գնալու։ Կարողանում եք։ Առաջինը դուք որոշեցիք, որ թիվն է հարցը տանին, հա։ Հիմա ես ասում եմ, որ տանիքի հարցը շատ արագ կլուծենք, այն նամակն է կկարդամ, կմտածեմ, կկարդամ։ Չէ, չէ։ Այդ դու փողը պետք է տա։ Այդ դու փողը։ Հա, պետք է միջև ձմեռ արվի, չէ՞։ Միջև անձանից է։ Ժողովուրդ, ես մենակ մի բան եմ խնդրում, որ հաշվի առնեք։ Մենակ մի բան, հարցերը շատ են, որ նստենք թղթի վրա դրենք։ Հնարավոր չի բոլոր հարցերը միանգամից լուծել։ Դրա համար ես առաջարկում եմ բոլոր տեղերը հերթականություն մշակենք։ Ամենակարևորը որն է, երկրորդը որն է, ու սկսենք ամենակարևորը, ու ձեր կարծիքով ամենակարևորը։ Կարող ենք մտածենք չէ, բայց ճիշտը ձեր կարծիքի վրա հենվելու։ Ու տենց հերթով գնանք, որովհետև մեկա բոլոր, ես կուզեմ բոլոր հարցերը մի այնպես բաներ լինի, սենց միանգամից մտնենք, մի կողմից մտնենք, այն կողմից դուրս գանք, լուծենք, կրծնենք տանք ձեզ, բայց դա իրատեսական։ Մեր հաջորդ քայլը հետևյալն է։ Սահմանազատում պետք է անենք, սահմանազատում։ Հիմա ասենք օրինակ ոսկեպարում, որ սահմանազատում ենք, չի՞ արի։ Հիմա ոսկեպարում տեսեք սենց վիճակը։ Այս տեսեք, ցանկապատը քաշած, մեր երկրի սահմանը հստակ, անվտանգությունը ապահոված, ոչ կով անցնի, ոչ մարդ անցնի, գիշերները մարդիկ հանգիստ կլինեն, պետք է բան սահմանի, այո, նույնն էլ պետք է այստեղ անել։ Որովհետև լուծումը է դա, ժողովուրդ, պետք է ընդնի պետական ժամանակացույց կա տես երկրին։ Դեռ հլա բան չի։ Շոմես, համայքի քարտեզ, ես է քարտեզ, նայ։ Ես է քարտեզը մեր ժողը։ Սպասիս, տես բան։ Տես քարտեզներ շատ կա, էլ։ Ինչ այս քարտեզ։ Հա մեր համայքի է սողնա։ Ուրեմն ստերից մինչև մեր։ Մենք որտեղ ենք։ Ես ամեր կնամ ժողը։ Ես նա խայսես դու։ Գարնե օպրա։ Պետական անտառն ես խոսի քարտեզ։ Հիմի մենք որտեղ։ Մենք ես ստերը նստած ենք։ Իսկ կարողանում եք մեր բնակիչներին ամենքին 3-4 հատ խշտիկ միացրեք։ Այդ ջուրը թող ներքև չգնա, թող չի բաղերի։ Խշտիկը ո՞նն է։ Ասում եմ ջուրը քթի դրանք։ Լավ Ժորժյան, սենց ենք անում։ Տանիքների հարցը արագ կենտրոնանում ենք, լուծում ենք, մնացածի վրա է մտածում ենք։ Մեր շատ կարևոր դա է։ Մեկացած տարիկաբանը մելի է։ Ամեն տարի պետք է հանդիպենք։